Պարոն Պետրոսյան, սեպտեմբերի 18-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում անցեք ասելու տեղական հնագարարական մարմինների հերթական ընտրությունները, դրանք տեղի են ունենալու 209 համայնքներում, 3-24 ժամ առաջ ավարտվել է առաջադրման փուլը, ինչպիսին է պատկեր, արդյոք բոլոր համայնքներում ունենք բավարարթվող թեկնածուներ այդ համայնքներում ընտրություններն անցկացնելու համար։ 3-18-ի դրությամբ բոլոր համայնքներում ավարտել է ինքնառաջադրման պրոցեսը և 151 համայնքում, որտեղ պետք է տեղի ունենար համայնքի ղեկավարի ընտրություններ, 149-ում գրանցվել են թեկնածուներ, 2 համայնքում Կիրսավան և Վաղազին համայնքներում համայնքի ղեկավարի թեկնածու չի առաջադրվել։ Ինչպես ենք վարվելու այս դեպքում։ 2 համայնքներում ընտրությունները, համայնքի ղեկավարի ընտրությունները չեն կայանալու և օրենքի համապատասխան հետագայում թեկնածու լինելու դեպքում ընտրությունները անցկացնելու։ Այսինքն 2 համայնքներում նշանակվելու է համայնքապետի նոր ընտրություն։ Այո։ Իսկ ինչպիսին է վիճակը ավականու անդամների հետ կապված։ 207 համայնքում պետք է անցկացվեր համայնքի ավականու անդամների ընտրություն, Գանձա համայնքում, Քաշաթաղի շրջանում առաջադրվել են 2 ավականու անդամի թեկնածու, որը բավարար քանակ չի, որպեսզի ձևավորվի համայնք։ Առնվազն 5 հոգ պիտի լինի, պետք է ընտրվի ավականու անդամ, եթե կեսից ավելի պակասա ընտրողները, ուրեմն Գանձա համայնքում նույնպես ավականու անդամի ընտրություն չի կայանալու։ Պարոն Պետրոսյան, արդյոք ինչ որ վերլուծություններ հասցրել եք անել ամփոփելու առաջադրման փուլին։ Այս ժամի դրությամբ մենք վերլուծել ենք առաջադրված համայնքի ղեկավարների և ավականու անդամների մասնակցությունը։ Ուրեմն 58 համայնքում առաջադրվել են 2-ից ավելի թեկնածուներ։ Ընդհանուր առմամբ դա կազմում է 38.9%, որ 1-ից ավելի թեկնածուներ ունենք։ Մարտուն ու շրջանում այդ տոկոս կազմում է 52%, Ասկերանի շրջանում 36%, Մարտակերտի շրջանում 45%, Քաշաթաղի շրջանում 39%։ Հանրապետության խոշոր բնակավայրերը բնականաբար մայրաքաղաքն է և շրջկենտրոնները, ինչպիսին է վիճակը այդ բնակավայրերում։ Սկսենք Ստեփանակերտ քաղաքից։ Համայնքի ղեկավարի համար առաջադրվել է 3 թեկնածու, 15 ավականու համար 46 թեկնածու։ Մարտակերտ քաղաքում առաջադրվել է համայնքի ղեկավարի համար 2 թեկնածու և ավականու համար 15 թեկնածու։ Մարտունի քաղաքում 3 թեկնածու համայնքի ղեկավարի համար և 16 թեկնածու ավականու համար։ Բերձորում 4 թեկնածու համայնքի ղեկավարի համար և 15 թեկնածու ավականու համար։ Կոնկրետ Ստեփանակերտում անունները կարող ենք նշել, թե կոնկրետ անունները կա, կարող ենք նշել, ուրեմն եւ անունները առաջադրված են 3 թեկնածու, Գրիգորյան Սուրեն Ալեքսանդրի, Աղաբեկյան Էդուարդ Արտավարդի և Հասարաթյան Մարատ Ռուսլանի։ Այս պահի դրությամբ ունենք վերլուծություն, թե ինչպիսի ակտիվություն են ցուցաբերում մեր քաղաքական կուսակցությունները։ Բոլոր քաղաքական կուսակցությունների մասնակցությունը կա առաջադրման պրոցեսում, բայց կոնկրետ այս պահի դրությամբ տվյալները ստույգ չեն, դա վերամշակման փուլում և հետագայում դրա մասին կզեկուցենք։ Առաջադրման փուլն ավարտված է, քանի օր է տրված գրանցման համար և ինչի իրավունք ունեն այդ օրերի ընթացքում թեկնածուները։ Ուրեմն Երևանից առաջադրման զուգահեռ սկսված է նաև գրանցման պրոցեսը և այն թեկնածուները, որոնք փաստաթղթերը հանձնել են, եթե անճշտություններ կա 48 ժամվա ընթացքում
տարածքային դրական հանձնաժողովը, եթե վերացնում է այդ անճշտությունները, նրանք առանց որևէ մի հարցի գրանցում են, իսկ եթե որևէ խոչընդոտներ լինի, թեկնածուները չեն գրանցվի։ Քարոշչությունը սկսվում է թեկնածուների գրանցման հաջորդ օրվանից։ Ես ասեմ, որ Ստեփանակերտ քաղաքում այսօր նիստը եղել է և բոլոր 3 թեկնածուներն են գրանցված։ Եվ 46 ավականո անդամների հետ միասին։